Ակցիայի նպատակը հետևյալն է։ Ինչպես գիտեք, վերջերս մենք ունեցանք ևս մեկ դեպք, որը որ կապված էր փաստաբանների նկատմամբ բռնություն կիրառելու ոստիկանական բաժանմունքում, ինչը մեր կողմից բնականաբար շատ դատապարտելի երևույթ է եւ անընդունելի։ Եվ ամենամտահոգիչ այն է, որ այս երևույթները արդեն շահունակական բնույթ են կրում։ Այսօրվա մեր ակցիայի նպատակը հետևյալն է, որ Եվրոմիության, Եվրոխորհրդի ֆինանսական միջոցները օգտագործում են դատաիրավական բարեփոխումների համար Հայաստանի Հանրապետությունում։ Այս կառույցները մեր գործընկերներն են։ Մենք բազմաթիվ ծրագրերի շրջանակներում համատեղ ծրագրեր ենք իրականացնում, որոնք ուղղված են դատաիրավական համակարգի, մարդու իրավունքների պաշտպանությանը եւ առասարակայն համակարգի բարելավմանը։ Խնդիրը կանում է նրանում, որ այսքան ֆինանսական միջոցների առկայության պայմաններում եւ այսքան ջանքեր գործադրելու դեպքում մենք այնուամենայնիվ այսօր ունենում ենք այսպիսի երևույթներ, եւ պետք է արձանագրել, որ այս երևույթները դեպի լավը չեն գնում, այսինքն դատաիրավական բարեփոխումները իր նպատակին չեն ծառայում։ Այսօր ոստիկանական բաժանմունքներում փաստաբանները ենթարկվում են ծեցի։ Այս հանգամանքները խնդրահարույց են, եւ մենք այս մասին իրազեկում ենք մեր գործընկերներին, որ առավել եւս ուշադիր լինեն եւ իրենց զեկույցներում եւ հայտարարություններում այս հանգամանքը անպայման արձանագրեն։ Ձեզ կլինի՞ պան Բաբան արձագանք ունենա ձեր այս ակցիան։ Ըստ էության մենք առաջի դեպքն ունեցանք, դուք հանրայնացեցիք, բայց փաստացի երկրորդն է կրկնվում։ Պետք է փաստենք հետեւյալը, որ առաջի դեպքի կապակցությամբ այո, մենք իսկապես դիմել ենք մեր գործընկերներին, բացառությամբ եւ CCB-ի այդպիսի միջազգային կառույցը, որը որ իրականացնում է փաստաբանների նաև իրավունքների պաշտպանությամբ զբաղվում, միավորում է Եվրոպական Միության եւ Եվրոպական երկրների փաստաբանների պալատը, իր արձագանքը տվեց, բայց մեր ռեգիոնալ կառույցները ցավոք սրտի որևէ արձագանք ուրեմն չտվեցին, մենք դրա մասին իրազեկված չենք։ Ես դրա պատասխանը չունեմ, բայց կարծում եմ եւ հուսով եմ, որ մեր գործընկերները անպայման պետք է ուրեմն այս հանգամանքները արձանագրեն եւ հետեւություններ անեն, ուրեմն անպատասխան ֆինանսական միջոցներ տրամադրելիս։